Մարդու համար գլխավորը ստեղծելու ունակությունն է։ Ստեղծելու, ոչ թե սպառելու, հոգևոր եւ նյութական բարիք ստեղծելը, ասում էր նա։ Ինչի ռել որ աշխատում եմ, բարու եւ չարի պայքարի մասնակիցն եմ։ Երբ հաղթանակում է բարին, ես ինձ երջանիկ եմ զգում։ Սունդուկյանի անվան թատրոնին տվել եմ իմ կյանքի մի մասը եւ յուրաքանչյուր մարդ երբ մի պահ կանգ է առնում նրա շքամուտքի առջև վերադարձնում է ինձ հայրապատիկը անսահման թանկ ու անսահման ազնիվ բան արձակող նետի սլացքի ուժը կախված է աղեղի պիրկ լինելուց այդպես էլ արվեստում ստեղծագործական ուժը գալիս է նպատակի հստակությունից, սակայն միշտ չէ, որ բարձ ու հստակ ես զգում այն, ինչ ուզում ես ասել, չէ, որ միշտ ուզում ես ասել ավելին։ Հանդակագործ մոնումենտալիստ Արա Հարությունյանին է նվիրված մեր այսօրվա հանդիպումը։ Իմ հյուրերն են այսօր Սուսան Հարությունյան, Վիգեն Ավետիս, Կարեն Փահլևանյան, Մարինա Հակոբյան։ Տիկին Հարությունյան, հաճախ եք ասում, որ նա ձեր մոլորակն էր։ Ինչպիսի հայր էր առաջին հերթին։ Նախ ուզում եմ ասել, որ նա արևային մարդ էր, արևային արվեստագետ եւ ողջ կյանքը նվիրեց իր շատ սիրելի Հայաստանին եւ արվեստին։ Լինելով շատ մեծ խոշոր մոնումենտալիստ քանդակագործ եւ իմանալով արվեստը նաեւ արվեստի պատմությունը նա շատ բարի, շատ հետաքրքիր հայր էր, ինձ համար մեծ հեղինակություն եւ բոլոր հարցերը ես որը ինձ արժեվ կանգնում են, ես միշտ իր հետ էի կիսվում եւ նրա պատասխանը ինձ շատ էր կարեւոր եւ առ այսօր էլ ես ասում եմ, ինչ կասի այս կապ այն միջատերի մասին հայրիկս նա գիտեք շատ էր սիրում ժամանակակիցը եւ արդիականը շատ լավ հասկանում էր երիտասարդներին եւ մեր կողքին էր միշտ հետաքրքրվում էր արդեն շատ ժամանակակից արվեստով եւ ոչ միայն կերպ արվեստով այլ երաժշտական մշակույթով գիտեք նա երաժշտի ընտանիքից էր հայրը Արմեն Հարությունյանը ողջ կյանքը նվագել է Հայաստանի պետական օպերայի բալետի թատրոնում նվագախմբում սկզբից Սպինդիարովի հետ մինչև 1928 թիվ եւ Սպինդիարյանը մահացավ հետո Կոնստանտին Սարաջևի հետ այդ պատճառով էլ հայրս շատ լավ գիտեր երաժշտությունը նա աշխատում էր հիմնականում դասական երաժշտության ներքո եւ առաջի հենց նոտաներից հասկանում էր թե ինչ ստեղծագործություն է եւ նույնպես հետաքրքրվում էր ժամանակակից երաժշտությունով եւ արվեստով իհարկե գիտեք նա շատ հումորով մարդ միևնույն ժամանակ լինելով շատ լուրջ, շատ իմաստուն, խելացի, բանիմաց մարդ, կարդում էր շատ բարդ ֆիլիսոփայական գրականություն, Սենեկա, ասենք Տացիտ, եւ նրա սեղանի գիրքը զրույցներ Գյոտեի հետ գիրքն էր Էքերմանի, ամեն օր բացում էր այդ գիրքը եւ կարդում էր նախ հայերենով, հետո երբ որ թարգմանվեց ռուսերեն, ստուգում էր չէ ճիշտ է թարգմանված, ինքը ճիշտ է հասկացել այն միտքը Եվ միևնույն ժամանակ հավատում էր հորոսկոպներին, գտնում էր, որ այսինքն այդ կենդանանիշները ինչ որ ձևով ազդում են իր ճակատագրի վրա։ Եվ իրոք ինքը նաև պայծառատես էր, ինչ որ բաներ տեսնում էր ժամանակից առաջ։ Եւ փաստորեն այդպես էլ լինում է, այդ թվերի մոգական, ասենք, խաղը մենք մեր ընտանիքի ճակատագրում տեսել ենք։ Նա ծնվել է 1928 թվականին, մարտի 28-ին, եւ նույն մարտի 28-ին ծնվել է մայրս, որը նույնպես նկարչուհի է եղել եւ ողջ կյանքը նրան պաշտել է հայրիկիս արվեստը գիտեք մենք այդպես սիրում ենք եւ տրված ենք եւ փայփայում ենք նրա ստեղծագործական ժառանգությունը մեծավ մասամբ նրանով որ մայրս էր մեզ սովորեցնում ասում էր նայեք տեսեք ինչ գիծ ունի ինչ հրաշքանչ գույներ է արել տեսեք ինչ քանդակ է եւ այդ սերը նա է մեր մեջ ներդրել եւ իհարկե հայրս շատ հումորով մարդ էր եւ ուրախ
զարմանալիորեն տան պայմաններում, արդեն կենցաղային պայմաններում հումորով եւ ուրախ մարդ էր։ Պիտի խնդրեմ, որպեսզի հիշեք ձեր հանդիպումը Արա Հարությունյան մարդու եւ արվեստի հետ։ Դե ես իմ կյանքը սկսել եմ, կարող եմ ասել, մշակութային կյանքը, քանդակագործի կյանքը Արա Հարությունյանի հետ 15-16 տարեկանից ես ծանոթացա վարպետի հետ եւ ասենք մի հատ քանդակ էի արել, հիշում եմ Անդրանիկի գլուխն էի քանդակել, այդ ժամանակ դարա ցույց տվեցի վարպետին, ասեց էլ sense բան չանես։ Իմ կարծիքով շատ լավ գործ էի արել, ուզում էի գլուխ, ուզում էի ասել ինչ, ուզում էի լսեի, որ գովում է, բայց չգովեց, ասեց էս մի կողմ թող, այսինքն ինքը սկսեց այդ ժամանակվանից ինձ ուղղորդել, ուղեկցել, եւ որպես քանդակագործ, եւ որպես մարդ, ես ավելի շատ կյանք եմ սովորել վարպետից, իհարկե քանդակագործական շնորհքս ինքը ավելացրեց, ես լավ հիշում եմ, որ ինքը դժգոհում էր, որ ես չեմ ստեղծագործում։ Ասում էր, բայ ես սկսել ու ստեղծագործել, հետո երբ որ գնացի Հայաստանից ինքը նամակներով էր հորդորում, թե ինչ պետք է անեմ, բացատրում էր քանդակի գաղտնիքները, որ թե ինչպիսին է լինում քանդակը։ Մի խոսքով, անգամ երբ որ ես Հայաստանում չէի, ինքը ինչ շարունակում էր ուսուցանել։ Ինքը մեծ ուսուցիչ էր, բացի նրանից, որ հայրենասեր էր, որտեղ այն ժամանակներում շատ քիչ կար հայրենասեր մարդիկ։ Ինքը իմ տեսած ամենահայրենասեր, ամենահայրենանվեր մարդն էր, շատ քիչ էր խոսում հայրենիքից, բայց ինքը գործով էր հայրենասեր։ Դրա համար ինքը ինձ ապրել սովորացրեց ավելի շատ։ Ցավոք, ես բախտ չեմ ունեցել Արա Հարությունյանի հետ ծանոթանալու, բայց ես այն բախտավորներից եմ, որ իմ ամեն օրվա ճանապարհը, իմ աշխատանքային առօրյան անցնում է հենց Արա Հարությունյանի թողած ժառանգության, այսպես նրա շնչի ներքո, եւ կասեմ, որ Արա Հարությունյանը մի ազնվորություն էր, այն քչերից էր, ով կարողացավ դեռ իր կենթանության օրոք իր ձեռքերով կառուցել իր անմահության ճանապարհը։ Ճանապարհ, որտեղ աշխարհի ամենատարբեր քաղաքները տեղակայված էին։ Նրա թողած ժառանգությունը մի տեսակ կամուրջ էր 100 տարի առաջվա եւ այսօրվա իրականության մեջ։ Նա նաեւ առանձնանում էր ժամանակակիցներից, իսկ մենք գիտենք, որ մեր հայոց իրականության մեջ բազմաթիվ հանճարեղ քանդակագործներ են ունեցել։ Նա առանձնանում էր կամ այն քչերից էր, որ գիտեր նաեւ լավ պատմություն, գիտեր լավ երաժշտություն, գիտեր արևելքի առասպելները եւ այդ ամեն ինչի արտահայտությունը նրա թողած ժառանգության մեջ էր։ Շատ անգամներ հենց Արտարապատի հուշահամալիրի տարածքում զբոսնելիս տարբեր պետական այրերի եմ հանդիպում եւ տպավորություններն եմ փորձում հասկանալ վերջիններիս։ Ասում են մի խանգարիր, թողեք, կարևոր որոշում ենք կայացնելու։ Եկել ենք այստեղ այդ աուրայի, այդ ոգու ներքո մտքերի մի բերելու, գաղափարների մի բերելու եւ որոշում կայացնելու։ Ահա այդպիսին էր Արա Հարությունյանը իմ պատկերացմամբ։ Ինձ համար Արա Հարությունյանը պարզապես արվեստագետ չէ։ Ես նայում եմ հիմա Տիկին Սուսանային ու հուզվում եմ ճիշտն ասած, որովհետև գիտեմ ինքն էլ է հուզվում։ Ինձ համար Արա Հարությունյանը նաև իմ մանկությունն է, որովհետև իմ պապիկի լավագույն ընկերներից է եղել, պապիկս էլ էր արվեստագետ, եւ փոքրուց ես նրա մասին պատմությունները լսել եմ հենց պապիկից։ Պապիկն էլ շատ լավատես էր եւ Արա Հարությունյանը չափազանց լավատես մարդ է եղել, եւ այդ լավատեսությունը կարծում եմ անցել է Տիկին Սուսաննային եւ մենք բազմաթիվ պրոյեկտներ են ունեցել հենց Տիկին Սուսանայի հետ կազմակերպած եւ այդ լավատեսությունը վարակիչ էր եւ մեր բոլորիս համար։ Արա Հարությունյանը փայլուն արվեստագետ է, մենք անընդհատ նշում ենք, որ նա հրաշալի քանդակագործ է, մոնումենտալիստ է, հաստոցային հրաշալի քանդակների հեղինակ է, բայց նա նաեւ վիրտուոզ գրաֆիկ է եղել եւ այսօր էլ վիրտուոզ գրաֆիկ է եւ մենք Տիկին Սուսանայի հետ 2 տարի շարունակ պլանավորում ենք ազգային պատկերասրահում կազմակերպել մի կողտրիկ ցուցահանդես նվիրված հենց գրաֆիկային եւ տարիներ առաջ չեմ հիշի հստակ տարեթիվը 18 թվականին
Մոսկվայում թանգարաններից մեկում մի հրաշալի ցուցադրություն կազմակերպվեց նվիրված Արա Հարությունյանին, Սոնցև կամնե, արևը քարի մեջ, եւ չափազանց խորհրդանշական է այդ վերնագիրը, որովհետեւ իրոք արևը քարի մեջ Արա Հարությունյանին հաջողվում էր վերակենդանացնել այդ քարը եւ հնազանդեցնել, ինչպես ինքը շատ սիրում էր ասել, եւ մանկուց մայրն ասում էր, որ նա հնազանդեցնում է քարը եւ կերտում բացարձակ մի այլ երևույթ։ Եվ այդ ցուցադրության ընթացքում ներկայացվել էր բավականին շատ իր գրաֆիկական ժառանգությունից, որը շատ կարևոր է, որովհետև Արա Հարությունյանի այդ ամբողջական կերպարն է հենց ներկայացնում նրա մեծությունը։ Արա Հարությունյանն ասել է. «Ես իմ ստեղծագործությամբ աշխատել եմ ինքնավստահություն, հավատ, առնականություն ներշնչել մեր ժողովրդին։ Դրանք այն արծիվներն են, որ քանդակել եմ քարերի վրա։ Այն առյուծներն են, որ կանգնեցրել եմ մեր ճանապարհների խաչմերուկներում, մեր պատմության այն հերոսական դրվագներն են, որ ձոնել են բրոնզից, փորագրել շենքերի ճակատներին, որպեսզի միշտ վառ մնա ազգային ինքնագիտակցության ջահը, եւ երբ պահը գա, բոցավառվի հաղթական տանող ճանապարհների վրա»։ Նա մտածում էր, որ անտաշ քարի մեջ կա խարդանք, քնքշանք ու կյանք կա։ Իրեն էր հնազանդեցնում քարը, շունչ ու կյանք էր տալիս։ Կարծում էր, որ մեր հողի յուրաքանչյուր քարի մեջ քանդակ ու բարի ուժ է թաքնված։ Նա գտնում էր այդ ուժը եւ արվեստի գործ դարձնում։ Հայ քանդակագործ մոնումենտալիստ գծանկարիչ Արա Հարությունյանը ծնվել է Երևանում 1928 թվականին։ Փոքր ժամանակ խաղերը նրան չէին հետաքրքրում։ Մի քար էր վերցնում, տաշում եւ հետաքրքիր կերպարներ ստանում։ 7-րդ դասարանն ավարտելուց հետո ընդունվեց Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարան։ Ուսումնարանից հետո ընդունվեց Երևանի Պետական Գեղարվեստաթատերական ինստիտուտ, որը գերազանցությամբ ավարտեց 1954 թվականին։ Քանդակագործի դիպլոմային աշխատանքն էր Կոմիտասի բրոնզե արձանը, որը մրցույթում շահելով տեղադրվեց Վարդապետի շիրիմին։ 1960-ական թվականներից Արա Հարությունյանի ստեղծագործական կյանքում սկսվեց բեղմնավոր շրջան։ Նա առաջիններից էր, որ խորհրդային Հայաստանում ստեղծեց ճարտարապետաքանդակային համալիրներ։ 1964 թվականին Արա Հարությունյանն արժանացավ ԽՍՀՄ Գեղարվեստի ակադեմիայի արծաթե մեդալին Սայաթնովա աղբյուր հուշարձանի համար։ Իսկ 1967 թվականին Հարությունյանն իրականացրեց իր կարևոր նախագծերից մեկը։ Երևանի հաղթանակ զբոսայգում տեղադրվեց նրա Մայր Հայաստան կոթողը, որը հավաքական կերպար էր, իր ժողովրդի անմահության խորհրդանիշը։ Սարդարապատի ճակատամարտին նվիրված հոյակերտ հուշահամալիրը, մուսալերցիներին նվիրված հուշարձանը, բազմաթիվ դիմաքանդակներ եւ արձաններ, առանց որոնց անհնար է պատկերացնել մեր երկրի եւ մայրաքաղաքի համայնապատկերը։ Արա Հարությունյանը քանդակագործական ու գրաֆիկական նոր լուծումներով ստեղծեց այնպիսի հարթաքանդակներ, որոնք ճարտարապետական կառույցին տվեցին նոր շունչ ու արժեք։ Հարությունյան, միշտ պատմում եք, որ մինչև վերջին վարքյան մատիտը ձեռքին է եղել, նկարել է ամեն տեղ, ամեն ինչի վրա, անգամ կոնֆետների թղթերի վրա, ուղերի վրա եւ մի գծով էր նկարում։ Այո, այդպես է։ Նա անհայտ ուսանող էր, բայց շնորհիվ իր մեծագույն տաղանդի եւ մեծ աշխատասիրության կարողացավ հասնել մեծ բարձրունքների, նա նոր ոճ, նոր մտածելակերպ մտցրեց մեր ժամանակակից կերպարվեստում, թե գծանկարչությունում, նոր լուծումներ քանդակագործական եւ ես իրան երբեք չեմ հիշում նստած, ասենք կամ հոգնած, նա առավոտյան վաղ վեր էր կենում եւ անմիջապես վազում էր իր արվեստանոցը, որը շատ պաշտում էր եւ սիրում էր այնտեղ մենակ լինել, աշխատել, վերադառնում էր չափազանց հոգնած, գլուխը դնում էր բարձին եւ ամբողջ այդ բարձը ծածկվում էր կամ գիպսի կամ տուֆի փոշով։ Սիրում էր աշխատել կարմիր տուֆի հետ եւ նա ստեղծել է սյուժետային, թեմատիկ հարթաքանդակներ Հայաստանում, այսինքն լինելով սինթեզի ճարտարապետության եւ քանդակագործության մեծ վարպետ, նա առաջնայինը դարձրել է ռելիեֆը, ասենք Էրեբունու թանգարանը 68 թվականին ստեղծած, նա ռելիեֆի լեզվով պատմում է մեզ ուրարտական պետության մասին եւ այնտեղ դուք կտեսնեք դրվագներ ուրարտական թագավորության վերաբերյալ եւ նույնպես ասենք Արգիշտի կերպարը, նա ուսումնասիրում էր հին երկրների արվեստը եւ ուզում էր պատկերացնել ինչպիսին է եղել Արգիշտի թագավորը, որովհետեւ պեղումների ժամանակ չի գտնվել ոչ մետաղադրամների վրա, ոչ ռելիեֆի ձևով, ոչ ֆրեսկոների ձևով Արգիշտի
կերպարը, իսկ հիմա նա տեղադրված Էրեբունի թանգարանի ֆասադին եւ մենք արդեն գիտենք, թե նա ով է։ Մեր Երևան քաղաքի Էրեբունի ամրոցի հիմնադիրը։ Նա ստեղծել է առաջի քանդակահամալիրները եւ նույնպես քանդակի լեզվով մեզ հաղորդել է հայ թատրոնի պատմությունը։ Սունդուկյան թատրոնի քանդակահամալիրը դա նախ պորտալն է, մուտքն է հեթանոսական շրջանը եւ տեղադրել է այնտեղ հայ թագավորի արտավազդի ռելիեֆը, որը առաջի հայ թագավորի կերպարն է եղել խորհրդային Հայաստանում եւ նրան թույլ չեն տվել, նա չինովնիկների հետ միշտ պայքարել է, խնդրել են որպեսզի մետաղյա վահանակով ծածկեն, բայց բացման ժամանակ նա հանեդուս է գցել այդ վահանակը, որպեսզի տեսնեն արտավազդ թագավորը, որը գիտեք մեր հայ թատրոնի հիմնադիրն է եղել, ռեժիսորն է եղել եւ դերասան է եղել նաեւ։ Կողքից տեղադրել է Գաբրիել Սունդուկյանի քանդակը, որը մեր հայկական դրամատուրգիայի հիմնադիրն է եղել, պատվանդաններ հիշեցնում են թատերական կուլիսներ, որտեղ մարդ երբ որ լինում է թատրոնում, հետաքրքվում է թե կուլիսների ետևում ինչ է գտնվում եւ այդ պատվանդանին հնարավորություն է տվել ճանապարհներով մտնել ներս թատրոնի ներսը։ Իսկ աչից տեղադրել է չքնախ Սիրին, այսպես արեղծվածային մի խորհրդանիշը, որը ոնց ասես հայկական մանրանկարչությունից ելած լինի, դա շատ գեղեցիկ ռելիեֆ է կնոջ դեմքով եւ թրջնի մարմնով, դա խորհրդանշում է գաղտնիք մեր բոլորի համար, թատրոնը դա մի գաղտնիք է նաեւ։ Այո։ Կոմիտասը շատ կարևոր նշանակություն է ունեցել իր կյանքում եւ Կոմիտասի անվան կոնսերվատորիայի դիմաց գտնվող Կոմիտասի արձանը ուղղակի խառահեղ է եւ այդ աշխատանքների ժամանակ դուք նրա կողքին եք եղել որպես ասիստենտ։ Ես կուզեի պատմեիք մի փոքր, որովհետեւ շատ հետաքրքիր դրվագներ կան նաեւ Կարեն Դեմիրճյանի տիկնոջ Տիկին Ռիմայի հուշերում։ Այո, երբ որ ես սկսեցի ուսանել եւ օգնականն էի, ավելի շուտ օգնականն էի վարպետի, այն բոլոր սև գործերը ես էի անում, այն ինչ որ ինքը մի քիչ բան կաներ, այդ կավը ես էի մատակարարում, այդ ծեփելը ես էի անում, բարձանում էի, ասենք, ուսը կտրում էի, իջնում էի, ասում էր, այս սենց արա, հերվից ասում էր, ինչ անա, ես բարձանում էի, դե մեծ գործ է, քանի մետր էր, 4-5 մետր, չէ՞։ Հա, եւ ես հիշում եմ, որ Կարեն Դեմիրճյանը, այո, շաբաթը մեկ, ամիսը մեկ գալիս էր, որ տեսներ վարպետը ինչ է անում, շատ ուշադիր էր հետևում, ինչպիսին պիտի լինի քանդակը, որտեղ անձամբ իր ցանկությամբ էր Արա Հարությունյանին ինքը տեսել էր մի անգամ էսքիզը փոքրիկ։ Եւ այդ մակետը մինչեւ հիմա էլ իր թանգարանում։ Այո։ Հիմա թանգարանում այդ մակետը վարպետը նվիրեց Դեմիրճյանին։ Դե ես նրանով եմ հպարտ ուրախ, որ իմ մատնահետքերներ են մնացել այդ քանդակի վրա։ Չէր ասում վերջին քանդակս, բայց ասում էր իմ ստեղծագործական կյանքի սկսել եմ Կոմիտասով եւ շատ ուզում եմ, որ այս քանդակով ես ոնց որ ավարտեմ։ Իհարկե շարունակեց դրանից հետո էլի աշխատել, բայց ավելի շատ գծանկարներ էր անում։ Արա Հարությունյանը ասում էր, ինչ խոսք, ինձ համար Կոմիտասը սրբության սրբոց է, նրա մեծությունը, նրա գործն անչափելի են, մինչև այս պահն անընդհատ Կոմիտաս եմ երազում ու քանդակում, եւ միակ իղձս է իմ ընտրած Կոմիտասը տեսնել Երևանում, եւ նրա երազանքը իրականացավ, այդ հարցում էլ պայծառատես գտնվեց։ Պարոն Փալևանյան, նա այո, սիրում էր կարմիր տուֆը եւ ինձ հետաքրքիր է դուք ինքներդ երբ ամեն օր այդ հաղթական համալիրի կողքով անցնում եք, ձեզ ինչով է պայմանավորված այդ մթնոլորտը, այդ աուրան, որ այդտեղ տիրում է։ Գիտեք, անբացատրելի ուժ կա այդտեղ, իսկ այդտեղ մարդիկ կան, որոնք որ զբոսնում են յուրաքանչյուր օր եւ հանդիպում ենք, պարբերաբար մեր մտորումներով այսպես կիսվում ենք եւ յուրաքանչյուր օր զգացողությունները տարբեր են։ Դա եղանակից պայմանավորված, նաեւ մարդկանց տրամադրվածությունից պայմանավորված, շատ արվեստագետներ ասում են, որ ցանկացած քանդակի մոտ կանգնելիս մի քիչ եթե երկար ենք նայում, երաժշտություն ենք նաեւ զգում։ Թե հիմա կապը ընտանիքից է, իր նախորդ գործերից է, թե որևէ այլ ուժ կա անբացատրելի, այնուամենայնիվ այդ երաժշտության զգացողությունը կար։ Լուսակի Գինոսյան Գագիկն ասում էր, ես ռազմապար եմ,
այստեղ լսում, երաժշտություն եւ այդպիսի բազմաթիվ զգացողություններ։ Անշուշտ յուրաքանչյուր կոթող հուշարձանախմբի յուրաքանչյուր միավոր մեծ խորհուրդ ունի եւ յուրաքանչյուրի մոտ կանգնելիս անբացատրելի զգացողություն է զգում հաղթանակի, ամուր լինելու, առողջության։ Տիկին Հակոբյան, երբ Ստալինի արձանը ապամոնտաժում էին, նա ներքուստ գիտեր, որ մի օր այդտեղ իր հեղինակած արձանն է լինելու եւ այո, այսօր այդ փառավոր արձանը Մայր Հայաստանի ասես վերևից հետևում է մեզ։ Գիտեք, մենք այստեղ շատ հետաքրքիր զրույց ենք վարում եւ այս զրույցը պարզապես Արա Հարությունյանի մասին չէ, այլ շատ խորհրդանշական է, որովհետեւ այն ամենն ինչ ասում ենք հանգեցնում է նրան, որ արվեստի ուժը ահռելի է եւ եթե պատմությունը հնարավոր է փոխել, կեղծել, ջնջել, արվեստը եւ մշակույթը հնարավոր չէ։ Եվ Արա Հարությունյանն այն արվեստագետն է, որի յուրաքանչյուր ստեղծած նմուշ խորհրդանիշ է։ Եվ եթե մենք մի փոքր անդրադառնանք այն բոլոր նմուշներին եւ ձեր նշած Մայր Հայաստանը եւ Սայաթ-Նովան եւ Կոմիտասը եւ նրա գրաֆիկական աշխատանքները եւ հաստոցային Սարդարապատը, դրանք բոլորը խորհրդանիշներ են հայրենասիրության, մեր հայրենիքի նկատմամբ մեր սիրո, հայրենիքը ճանաչելու, այսինքն առանց պաթոսի, առանց ավելորդ խոսքերի, աշխատանքով եւ իր ստեղծագործությամբ նա կերտել է այն, ինչ բոլորիս համար պետք է լինի ուսանելի եւ օրինակելի։ Եվ ես կարծում եմ, որ մեր մշակույթը ճանաչելով եւ արվեստը այսպես ճանաչելով եւ գնահատելով եւ արժևորելով եւ վերարժևորելով, մենք լիարժեք կարող ենք ոտքի կանգնել եւ առաջ գնալ։ Միանշանակ։ Ինչպես ստացվեց, որ Արա Հարությունյանի արձանը հայտնվեց Vogue-ի էջերին 1976 թվականին։ Այո, այդպես է 1975 թվականին բրիտանական fashion ամսագրի Vogue-ի ստեղծագործական խումբը գալիս է սովետական միություն եւ գիտեք դա չափազանց դժվար խնդիր էր, քանի որ սահմանները փակ էին եւ նրանք կարողացել էին ճեղքել այդ երկաթյա վարակույրները, քանի որ այդ խմբում գտնվում էր հռչակավոր Նորման Պարկինսոնը, բրիտանական թագավորության պալատական լուսանկարիչը, որը հեղափոխություն էր կատարել լուսանկարչության մեջ, դուրս բերելով այդ fashion նկարահանումները ստուդիաներից դուրս, բնություն, փողոցներ, պուրակներ։ Նույն խմբում գտնվում էր Ջերի Հոլը, դերասանուհի, գեղեցկուհի, բրիտանական մոդել, Rolling Stones-ի ղեկավարը Միք Ջագերի կինը։ Նրանք 10,000 կիլոմետր անցնում են ամբողջ սովետական միությունում, լինում են խորհրդային հանրապետություն Մոսկվայում նկարահանումներ են անում Կարմիր հրապարակում, գալիս հասնում են Հայաստան։ Եվ Հայաստանում իհարկե խումբը տանում են Սևան։ Երևան-Սևան մայրուղու ճանապարհին Նորման Պարկինսոնը տեսնում, զարմանում է եւ հիանում է Արա Հարությունյանի չքնաղ, սլացիկ, աշալույս արձանով եւ իհարկե լինելով մեծ արվեստագետ, նա անվանում էին էքսցենտրիկ պարկ, նա անմիջապես կանգնում է եւ խնդրում է, որպեսզի Ջերի Հոլը նկարահանվի աշալույսի կողքին եւ այդպես բրիտանական մոդելը եւ հայ գեղեցկուհի աշալույսը իրար հանդիպում են։ Եվ այստեղ ուզում եմ անպայման նշել, որ Արա Հարությունյանի ստեղծագործություններում միշտ ներկա է եղել հայ կնոջ ինքնաբավ կերպարը, ասենք Մայր Հայաստանը, որը մեր հիմնական խորհրդանիշն է, համառ, բայց միևնույն ժամանակ շատ կանացի։ Այստեղ էլ վերածնված երիտասարդ հայ աղջիկ է, արշալույսը, Նաև ուզում եմ նշել Մուսա դեկորատիվ քանդակը, որը տեղադրված է ժուրնալիստների շենքի հարակից պատին, որտեղ որ այդ շենքում էլ 25 տարի իր վերջի տարիները ապրել է Արա Հարությունյանը, նաև Չքնաղ Անահիտը, Բրոնզաձույլ, Առատության Աստվածուհին, եւ շատ այլ կնոջ կերպարներ են եղել եւ այսպես այդ լուսանկարը ձեռք է բերում համաշխարհային չանաչում, տպվում է Vogue ամսագրում 1976 թվականի առաջի համարում սև ու սպիտակ տարբերակով, իսկ հետո Sunday Times-ում 1983 թվականին ձեռք է բերում այդ դառնում է գունավոր Նա ասում էր իսկական արվեստագետի էական հատկանիշերից մեկը խիզախություն, ռիսկ ունենալն է։
Արա Հարությունյանի գեղարվեստական ժառանգությունը այնքան հարուստ է, այնքան բազմաբնույթ, որ դրա մասին կարելի է օրերով խոսել։ Նրա բոլոր արձանները, նրա բոլոր ստեղծագործությունները իրենցով կարևորություն են տալիս, արժեք են տալիս այն տեղին, որտեղ նրանք դրված են։ Եվ օրինակներ կարելի է բերել ամենատարբեր բնույթի, եւ հարթաքանդակների օրինակները, եւ այն առանձին արձանները, որ կան։ Վարպետի ստեղծագործությունները բնորոշում են Երևան քաղաքի գեղագիտական եւ քանդակագործական ժամանակակից դիմապատկերը։ Իմ բախտ բերեց նրանով, որ երրորդ կուրսից ես Արա Հարությունյանի կուրսում եղա։ Ընկալեցի, վերցրեցի այն ինքը ինձ տալիս էր։ Գիտեք ինչ կա, ինքը շատ հետաքրքիր բացատրում էր։ Կավի հետ ոնց աշխատենք, ինչ ձև անենք, ոնց կանգնենք, ոնց նայենք, լույսերով, ոնց զգանք ֆիգուրաները։ Ես իրան միշտ հետևում էի, տեսնում էի, թե ինքը ինչպես է աշխատում։ Իրեն ամենն այդ ափը, ձեռքերը, գիտեք, քանդակագործներն ունեն գործիքներ, ասենք, չէ՞ ստեկներ են, փայտից սարքած, երկաթից ինչ որ կտրող գործիք, բան, բայց ինքը ավելի շատ խուսափում էր դրանցից։ Իհարկե սկզբում օգտագործում էր, բայց հետո երբ արդեն վերջնական տեսքի էր գալի, նա ամբողջը ափով էր անում, այսպես ափը պտտելով այդ ֆորման զգում էր, շատ հետաքրքիր էր։ Ինքը շատ հետաքրքիր արվեստագետ էր։ Նկատել եմ ինչքան ժամանակակից է եւ ամեն անգամ բացահայտում եմ նորովի նրա արվեստը։ Տարբեր մարդկանց հետ շփվելով նկատել եմ, որ ամեն մի մարդ գտնում է նրա արվեստում որևէ հարազատ եւ հետաքրքիր մի բան, թե մոնումենտալ արվեստում, ինչպես նաեւ գրաֆիկայում։ Ուզում եմ իմ անձնապես ինձ համար շատ կարևոր մի 2-3 ստեղծագործություն նշել եւ սկսել դա Կոմիտասի կերպարով։ Կոմիտասի այն արձանը, որը կա երաժշտանոցի առջևի պուրակում, դա մի բացառիկ երևույթ է։ Մենք կարող ենք հիշել այս կապակցությամբ Եղիշե Թադևոսյանի ստեղծագործություններից այն մեկը, որտեղ Կոմիտասը հենված է ծառին եւ ունկնդրում է եղջյուկ կանանց երգերը։ Եվ կարծես այս գեղանկարչական երևույթը վերածվել է քանդակային արձանային մի երևույթի, այսինքն որոշ տրանսֆորմացիա է, այլակերպություն է ստացել, բայց շատ յուրահատուկ արձան է դարձել։ Կոմիտասը այդտեղ էլ հենված է, գրեթե նստած, ոչ թե կանգնած, հենված է ծառերին, ճյուղերին, եւ պուրակը դրանից արժեք է ստացել։ Նույնիսկ երաժշտանոցն է դրանով արժեքավորվել, կարևորվել։ Վերջի արած Կոմիտասի հետաքրքիրը, որ տարբերվում է մյուս քանդակագործներից, ինքը նոր խոսք ասաց։ Ինչով նոր խոսք ասեց, օրինակ քանդակագործները, երբ որ սկսում են քանդակել ինչ որ մի կոմպոզիցիա, մի բան, ամբողջ ծավալը իրան կավով են պատկերացնում։ Եվ նյութն էլ, եթե ասենք ծառի վրա է նստած, ծառն էլ էին քանդակում, չէ՞, բայց Արա Հարությունյանը մեզ շատ հետաքրքիր գաղափար ունեցավ, միտք հղացավ, ինքը վերցրեց ուղղակի բնական ծիրանի ծառը, որը արդեն չորացած ընկած էր։ Այդ ծառը ֆորմա հանեց դրանից ու բրոնզից ձուլեց ու դրա վրա նստացրեց Կոմիտասին։ Գիտեք, դա նորություն է ամբողջ քանդակագործական աշխարհում ու հետաքրքիրը նա էր, որ այդ ամեն ինչ ինքը կարողացավ ճիշտ կապել մեկը մյուսի հետ։ Իմ համար շատ հյուրահատուկ են հենց Մայր Հայաստանը եւ Էրեբունի թանգարանը։ Եթե հայտնվեք Էրեբունի թանգարանի առջև, կբացահայտեք, կզարմանաք վարպետի ֆանտազիային։ Ինչքան տարբերվում են ամեն մի կերպարը, թե զինվորների, թե արգիշտի, թագավորի կամ շինարարների, որոնք պատկերված են այդ որմնաքանդակներում։ Միաժամանակ մի կոմպոզիցիա է ամփոփ, բայց եթե սկսեք ավելի մանրամասն դիտարկել, կտեսնեք ինչքան տարբերվում է ամեն մի անձ։ Օրինակ Սունդուկյանի այդ պատը որ կար, չէ, դա արդեն ժամանակակից թեմա էր։
Ինքը վերցնում էր, ասենք, համաչափությունները այդտեղ բոլորը խախտված են։ Ինչպես էր խախտված, կար մեծ ֆիգուրա կամ փոքր ֆիգուրաներ, պարուհիներ էին մի կողմում մեծ պորտրետ էր։ Հասկանում եք, այդ ամեն ինչը համաչափության խախտումներ են, բայց դա ճարտարապետության մեջ շատ լոկալ սիրուն ինքը դիտվում էր։ Շատ հրաշալի գործեր էին։ Ինչպես է նա տարբեր նյութերի հետ աշխատել, այս մեծ վարպետը, հատկապես մարմարից ստեղծել Սայաթ-Նովան, դա նշանակում է այնքան սիրել, նրա երաժշտությունը այնքան լավ հասկանալ, որ մարմարից ստեղծվի դա եւ մարմարը սկսի երգել Սայաթ-Նովայի երգերը։ Այսա շատ բացառիկ է։ Եթե դրան էլ գումարենք, որ շատրվան է, այսինքն երգը թափվում է, միջև օրս թափվում է եւ դեռ քանի 100-ամյակ պիտի այդ երգը ծավալվի, բայց դա շնորհիվ իր մտահղացման, իր գործընկերների, ճարտարապետների հետ այդպես միաբան աշխատելու։ Հենց Արա Հարությունյանի արձանները, մոնումենտալ ստեղծագործությունները ձևավորել են Երևան քաղաքը։ Եթե մի պահ կփորձեք պատկերացնել Երևանը առանց Մայր Հայաստանի, Սայաթ-Նովայի կամ Կոմիտասի, լրիվ այդ քաղաքի դեմքը կկորցնենք։ Իսկ հիմա ունենք, դրա համար շնորհակալ ենք իրեն։ Արա Հարությունյանին մենք պարտական ենք նրա էպիկական ստեղծագործությունների համար։ Նրա հարթաքանդակները Սարդարաբադում կամ Սունդուկյան թատրոնի, Էրեբունի, դրանք էպիկական շունչ ունեն։ Պարտական ենք քնարականության համար նրա աշխատանքներին։ Ի վերջո, պարտական ենք նրա հայկական ոգու ծավալման, ճառագայթման համար։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ որպես արվեստագետ ու արվեստասեր անհատականություններ, որ ստեղծագործության համար հատկապես պիտի շնորհակալ լինենք Արա Հարությունյանին։ Անկեղծ ասած շատ դժվարանում եմ մեկն առանձնացնել, բայց ինձ համար երևի Սունդուկյան թատրոնի հուշահամալիրն է, կարծես մի նվիրական երևույթ լինի եւ երևի ինձ մոտ մանկուց տպավորվել է նաեւ իր սեփական խոսքերը, որ ով կանգնում է շքամուտքի առջև, իրեն կարծես հարյուրապատիկը իր արածի վերադարձնում է։ Ինձ մանկությունից դրոշմվել են այդ խոսքերը եւ ես հիշում եմ, երբ տղայիս առաջին անգամ տարա Սունդուկյան այգի, Սունդուկյան թատրոն եւ ցույց տվեցի այդ հուշահամալիրը, պատմեցի Արա Հարությունյանի մասին, այդ խոսքերը ասեցի եւ այնպես է ստացվել, որ ամեն անգամ երբ մենք վերադառնում ենք, իսկ մենք հաճախ ենք վերադառնում այնտեղից լիցքավորվելու համար, իմ տղան նայում եւ կրկնում է այդ խոսքերը եւ ամեն անգամ մենք լուսանկարում եւ արդեն մի մեծ ալբոմ ունենք հենց ամեն տարի մի քանի անգամ մեր հուշահամալիրի մոտ վերադառնալու եւ երկրպագելու, այսպես ասած, հարյուրապատիկը վերադարձնելու։ Բնականաբար ինձ համար Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրն է, որովհետև մի քիչ էլ կարող է սուբյեկտիվ լինի մոտեցումը, բայց այնուամենայնիվ գերմանացի հայտնի գիտնականներ կային, ասում են շատ կասկածելի է, թե ում գործն է ավելի խիզախ եղել 1918 թվականին այստեղ մարտնչած ռազմիկների, թե այս հուշարձանը կերտողների եւ դրանով պայմանավորված եւ որ եւ ճարտարապետին էլ նշենք Ռաֆայել Իսալյանի, Արա Հարությունյանի քանդակոստներ Վարշան Շահինյանի, Սամվել Մանասյանի անունները անպայման կուզեմ նշել, որովհետև մեծ խումբ է աշխատել եւ մեծ աշխատանք են իսկապես ստեղծել, աշխատանք, որը որ միշտ պահանջված է։ Մենք ամեն տարի մոտ 150,000 այդտեղ այցելու ենք ունենում միայն հուշահամալիրի տարածքում, որ գալիս են իրենց հարգանքի տուրքը մատուցելու, տեսածը վերադարձնելու, ստացածը վերադարձնելու։ Ես ապրում եմ Ֆլորենցիայում եւ հիմա մտածում եմ ինչ կլիներ Ֆլորենցիա, եթե Միքելանջելոն չլիներ, եւ մտածում եմ ինչ կլիներ Երևանը, եթե Արա Հարությունյանը չլիներ։ Այսինքն քաղաք եւ քաղաքային մշակույթ Արա Հարությունյանը ստեղծեց, sense կարող եմ ասել, ասենք Թամանյանին հավասար ինքը ստեղծագործել է, որպեսզի քաղաքը դառնա քաղաք։ Իսկ քաղաքը առանց սիրո
առանց արվեստի գործերի ինքը ոչինչ, այսինքն Արա Հարությունյանը ես կարող եմ ասել Երևանի հիմնադիրներից մեկն է, նրա արվեստը, նրա գործերը, ես շատ կուզեի, որ ինքը ազատ ստեղծագործող լինի, բայց ինքը իր ազատությունը ինչ որտեղ նվիրեց մեր քաղաքին իհարկե ազատ ստեղծագործություններ ինքը սկսեց վերջում անել շատ հետաքրքիր նաև абստրակցիայի անցավ այդ ամեն ինչից հետո բայց այն ինչ որ նվիրեց մեր քաղաքին որ քաղաքացին քայլելուց զգա քաղաքացի լինելը այդ Արա Հարությունյանը իր եւ զարդաքանդակներով եւ մոնումենտալ քանդակներով այսինքն ինքը տվեց Երևանին շուկ Երևանը լուսավորեց Երևանը գեղեցկացրեց Տիկին Հարությունյան, այս հարցին պիտի գումարեմ ձեզ համար եւս մեկը, որպես դուստր ինչի համար եք շնորհակալ իրեն։ Արա Հարությունյանի աշխատանքներով ձևավորվել է մեր սիրելի Երևանի քաղաքի գեղագիտական տեսքը եւ նրա աշխատանքները կրում են մեր երկրի մշակութային կոդը եւ ազգային շունչ հաղորդում շրջապատին։ Ես չեմ կարող մեկ աշխատանք անվանել, դա Սայատնովան է, իմ կարծիքով երևանցիների կողմից երևի ամենասիրված աշխատանքը սպիտակ զուլալ շատ գեղեցիկ մարմարից արված դեռ 63 թվականին հիասքանչ բրոնզադուլ կոմիտասը, որը կոմիտասի երևի կերպարի լավագույն մարմնացումն է եւ ինձ համար ուզում եմ նշել գծանկարչությունը, քանի որ լինելով Արա Հարությունյանը մեծ մոնումենտալիստ, քանդակագործ, համառ, ուժեղ, ահեղ այսպես նա ունեցել է շատ լիրիկ, շատ զգայուն, շատ այսպեսի թրթռուն գծանկարչություն, որը հենց այդ վերջի տարիներին, երբ որ նա չէր կարող քայլել, արդեն պարկած էր, ոտքերը չէին աշխատում, նա նկարում էր անverջ եւ այդ նկարներով ստեղծվել է մի հիասքանչ մինիատյուրների շարք, որը իհարկե պետք է ցուցադրվի։ Իհարկե ես երջանիկ եմ, որ Արա Հարությունյանի պես հայր եմ ունեցել, ես նրանից շատ բան եմ սովորել, մեծ բախտ է այդպիսի մեծ մարդու կողքին լինելը, չնայած փոքր ժամանակ դու չես հասկանում, որ ինչ մեծություն է քո կողքը ապրում, միևնույն ժամանակ դա մեծ պատասխանատվություն է, որովհետև մենք ստացել ենք Արա Հարությունյանի կողմից բարձր գեղարվեստական արժեք ունեցող ստեղծագործական ժառանգություն, որը մեր հպարտությունն է, եւ մենք այն պիտի ցուցադրենք ոչ միայն մեր երկրում Հայաստանում, այլ արտասահմանում, քանի որ մենք ունենք ոչ միայն Գառնի Գեղարդ, հին արվեստ, այլև ժամանակակից շատ ուժեղ արվեստ, որը կարող է մրցակցել համաշխարհային արվեստի հետ։ Այդ պատճառով էլ Արա Հարությունյանը կարող էր ունենալ իր թանգարանը Երևան քաղաքում։ Արա Հարությունյանն ասում էր, արվեստագետի մոտ ավելի գնահատում եմ իր ժողովրդին ծառայելը, իր ժողովրդին հոգեպես հարստացնելը, իր ժողովրդին բարձրացնելը, ինչն ինքը արեց իր ողջ կյանքի ընթացքում։ Շնորհակալություն մեզ թողած բացառիկ արվեստի նմուշների համար ու թող Մայր Հայաստանը իր հզոր կերպարանքով եւ անկոտրում ոգով պահապան լինի մեր հայոց աշխարհին։ Շնորհակալ եմ, կհանդիպենք առաջինից։